Հանուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ։ Ամէն։ Ողջոյն, սիրելի հաւատացեալ ժողովուրդ հայոց, ի Հայաստան եւ ի սփիւռս աշխարհի, իմ ֆեյսբուքեան հազարաւոր ընկերներ եւ հազարաւոր հետեւորդներ։ Ասո ձայնը հաղորդաշարը վերջապէս դուրս է գալիս արդէն 26 թուականի հունվարի 29-ին առաջին անգամ ուղիղ եթեր։ Այս եթերը երևի շատ էիք սպասում, որ տեղի ունենար, դեռևս 25 թվականի վերջավորությանը, երբ կապը խզվեց, եւ արդեն իսկ այսօրվա անոնսի ժամանակ հայտարարեցի, որ իմ ֆեյսբուքյան էջը արգելափակված էր եւ մեկ ամսից մի քիչ ավելին բոլոր ֆունկցիաները, բայց ուզում եմ նաեւ հիմա նորից շեշտեմ այս մասին, որ Կտրիչ Ներսիսյան Տիրադավի ուրեմն fake զորքը, որը որ միշտ գործում է այնտեղ, որտեղ որ այն հարթակներում ճշմարտությունն է կամ լուսաբանություն է հնչում, նրանք անմիջապես փորձում են դա կանխել հարձակումներով իրենց եւ նույնիսկ չեն խորշում այն բաներից, որ բան են անում, ուղղակի վերցնում են տարբեր հակերներ, որպեսզի նրանք աշխատանքով իրենց քրտնաջան չակերտների մեջ այլասերեն փաստորեն մարդու տվյալ էջի հեղինակի ուրեմն անվան հետ խաղալով, որպեսզի բողոքարկեն Facebook-ին եւ իհարկե արգելափակումն է լինում։ Դրա համար մի քիչ ավելի զսպված պիտի աշխատեմ խոսել, թեև շատ եմ լցված, բայց պիտի աշխատեմ ավելի զսպված խոսել, քանի որ, սիրելի ժողովուրդ, ես չեմ ցանկանում, որ կապը նորից ընդհատվի։ Արդիական է այս հաղորդումները, քանի դեռ վիճակը չի փոխվել, քանի դեռ մենք նույն կացության մեջ ենք գտնվում, ինչ որ 25 թվականին էինք, այսօր էլ նույնը։ Օգտվելով առիթից, ես նախ եւ առաջ, նախքան աղոթքի, կուզեմ բոլորիդ շնորհավորել բոլոր անցյալ տոների հետ եւ ամանորի հետ կապված, թե նոր տոմարով, թե հին տոմարով, ես միջալոց մենք նշում ենք հին տոմարով ավելի շատ, որովհետեւ հին տոմարով արդեն իսկ պահքը լուծված է լինում եւ կարողանում ենք ուրեմն օգտվել այլ կերակուրներից, բայց սովորական ավանդական նոր տարին պահոց շրջանի մեջ ենք եւ պատրաստվում ենք ընդունելու ամենամեծ խորհուրդը մարդու կյանքում, խորհուրդ մեծ, ինչպես ասում է շարականագիրը, եւ սքանչելի մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի հրաշափառ ծննդյան ավետիսը։ Ուրեմն շնորհավորում եմ, մաղթում եմ, որ առողջ նախ լինեք բոլորդ, թե հոգեպես, թե ֆիզիկապես զորացած, երջանիկ լինեք եւ իհարկե ձեր բոլոր նպատակներն ու իղձերը թող Աստծու ողորմությամբ այս տարի կատարածվեն եւ Տիրոջ ողորմությունը ամեն մեկիդ հետ լինի, ամեն մեկի տներում դուք զգաք պահապան հրեշտակների օժանդակությունն ու օգնությունը, որպեսզի կարողանաք դիմակայել բոլոր տեսակի փորձությունների, որտեղ մարդու կյանքը լի է փորձություններով եւ տարբեր դժվարություններով։ Եւ ահավասիկ կարճ աղոթքով պիտի սկսենք այսօր, որից հետո կանցնենք բուն մեր թեմաներին քննարկմանը։ Օրհնեալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Զգործս ձեռաց մերոց ուղիղ արա մեզ Տեր, եւ զգործս ձեռաց մերոց հաջողեա մեզ, փառք Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Տուր ինձ իմաստութիւն զբարիս խորհել եւ խօսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ, ի չար խորհրդոց ի բանից եւ ի գործոց փրկեա զիս եւ ողորմեա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս։ Ամեն։ Ահավասիկ, սիրելիներ, իհարկե, այն գեղեցիկ հանդիպումը, որ տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանի իր կացարանում, որտեղ որ բնակվում է մեր երկրի ղեկավարը, բարձրաստիճան ինը հոգևորականներն էին ներկա եւ մեկը հեռակա կարգով, ավելի ճիշտ ութ, որովհետեւ Վազգեն արքեպիսկոպոս Միրզախանյանը մեկնել էր Բալթյան երկրներ, քանի որ տոներն էին եւ ինքը պետք է լիներ ուրեմն այնտեղ։ Եւ բնականաբար Ամերիկայի Միացյալ Նահանգների արևմտյան թեմի առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանն էլ նմանապես հեռակա կարգով միացան եւ գլխավորությամբ Նիկոլ Փաշինյանի ստորագրվեց պատմական նշանակություն ունեցող մի փաստաթուղթ, որը պետք է կարգավորի այս գործընթացը, բարենորոգման, եկեղեցու ռեֆորմների այս գործընթացը, եւ իհարկե այդ համակարգող խորհուրդը կամ համակարգող խումբը, ինչպես կուզեք որ անվանեք, պետք է ավելի սկսի, կարծում եմ, այս ժամանակներում համարձակ գործել, արդեն կայացնել շատ լուրջ որոշումներ, եւ ես կասեմ քիչ հետո, թե ինչ որոշումներ պետք է կայացնեն, բայց շատ լավ գիտենք անցուդարձը թե ինչ էր։ Նախ փորձեցին Գևորգ Սրբազանին, Մաստիացոտնյա թեմի բարեխնամ առաջնորդին հեռացնել իր պաշտոնից եւ ուղարկել իր փոխարեն հայ Ռուբեն վարդապետին, հայտնի այն մարդը, որը որ միշտ խոսում է, ուրեմն, ի նպաստ տիրադավ Կտրիչ Ներսիսյանի եւ իր ողմակիցներին, որը միշտ խոսում է ափրցփր բաներ, ոչ մի բան չի կարողանում փաստել եւ ուղղակի զրախոսությամբ է զբաղվում, իրեն է ղրկել այնտեղ։ Եւ իհարկե մենք տեսանք, որ մի շարք քահանաներ անցան իր կողմը, վախենալով տիրադավ Կտրիչ Ներսիսյանի ճնշումներից եւ այն փաստերից, այն փաթեթից, որը նա ունի ամեն մեկի վրա, սա էլ որպես փաստ պիտի արձանագրենք, եւ որից հետո, քանի որ սա նոր թեմ է, նա այդպես խորամանկ է կազմակերպել Կտրիչ Ներսիսյանը, որ նույնիսկ Մայր Աթոռի կցել է բանկային հաշիվը, այսինքն կիսլարոդը փորձեց փակել եւ այլն, եւ Գևորգ Սրբազանը դիմեց դատարան եւ դատարանը վճիռը, այդ ոճիրը փաստորեն քանդեց այդ սատանայի տունը եւ վճիռ կայացրեց, որ պիտի բացի, ուրեմն, իր բոլոր հնարավորությունները, եւ Հայաստանի Հանրապետության գործող օրենքին համաձայն ճանաչվեց, որ Գևորգ Սրբազանը հանիրավի, փաստորեն քմահաճ ձևով նետվեց եկեղեցուց, ինչպես որ նետել են բոլորին, այն ազնիվ մարդկանց, հարյուրավոր հոգևորականներին, որոնք ծառայում են Տիրոջը, որոնք ծառայում են մեր ազգային հոգևոր եւ բարոյական արժեհամակարգին, որոնք այս ամբողջ շրջանում եղել են հավատարիմ եկեղեցուն եւ մեր սիրեցյալ բանավոր հոտին։ Ահավասիկ, վերջերս էլ, գիտեք, որ արդեն գնաց այն աստիճանի լկտի որոշում առնելու, ես բացատրել եմ եւ իմ էջում կարող եք դուք նորից գտնալ այն կարևորագույն նյութերը, որտեղ որ ես հստակ արձանագրում եմ, ոչ թե ես, այլ սա արձանագրում է քրիստոնեականը, որ կարգալույծ հասկացողությունը ընդհանրապես զուտ վարչական պատիժ է, մեռոնը չի ջնջվում եւ կարգը չի առնվում։ Սա վարչական պատիժ է, երբ որ իրավունք ունեն այդ վարչական պատիժը կիրառելու այն պարագայում, եթե տվյալ անհատը հակականոնական կամ, չգիտեմ, դավանաբանական շեղվածություն ունի կամ գործում է սարսափելի մեղքեր եւ չի ուզում ճանաչել այս ամենը, այսինքն իրեն առաջարկվում է զղջալ, ապաշխարել, ուղարկում են իրեն ապաշխարության բանկ, բայց նա հրաժարվում է, այդ ժամանակ նոր իրեն արգելում են ծառայությունից կամ արտաքսում են եկեղեցուց առհասարակ, եթե ծանրությունն է մեղքից, ասենք հերետիկոսներին եւ այլն, ինչպես որ պատմականորեն այդ գործընթացը տեղի է ունեցել։ Այստեղ մենք տենում ենք, որ Կտրիչ Ներսիսյանը ուղղակի հաշվեհարդար է, խուլիգանական իր մոտեցումը, խուլիգանական այն գյադա-գյուդայի այս մակարդակի վրա, որը որ նա փորձեց ուրեմն կյանքի կոչել, նաև այս օրերում, երբ որ տեսնում է, որ դատարանը որ այդ ոճիրը քանդել է եւ փառք Աստուծո, աղոթքը հասավ իմ տեղ, որ վերջապես դատաիրավական համակարգը Հայաստանում սկսեց աշխատել, գործել են օրենքները եւ փաստորեն կայացրել են ճիշտ որոշում։ Ոչ մի բան չի եղել ավել պակաս։ Ինձ համար է դա հրաշք, որտեղ Հայաստանում նման պրեցեդենտ, նախադեպ չի եղել նախկինում։ Բայց սա, գիտեք ինչպես է, հիմա Կտրիչ Ներսիսյանը բազմիցս է դիմել դատարաններ այլ երկրներում։ Ես ձեզ կասեմ, Նիսում ես ծառայել եմ, դատ է բացել Նիսի կրոնական համայնքի դեմ։ Բա ինչի՞ չգնաց այլ ճանապարհով։ Դատարան դիմեց, չէ՞։ Եվ խնդիրը, որ եղել էր Մոսկվայում Տիրան արքեպիսկոպոս Կյուրեղյանի հետ, երբ որ իր եղբորը բերեց, Բուրջո, Եզրաս, Կարո, ոնց կոչեմ այդ տականքին, մանկապիղծ, Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի տխրահռչակ առաջնորդին, հա, գործակալին, ԿԳԲ-շնիկին, բան է արել, դատարան է տվել եւ կաշառել է դատավորներին եւ այլն, սա էական չէ, բայց դատարանով չէ, հարցեր է լուծում։ Ինչի է զարմանում հիմա, որ Հայաստանի մեջ սովորեր, որովհետեւ նախկինում Սերժիկի կամ Ռոբիկի ժամանակներով իր գրպանում էր դատարանը։ Այսօր դատարանը իր գրպանում չէ։ Դրա համար վրդովում է, ոնց կարող է Հայաստանի Հանրապետության քաղաքացի Գևորգ Սրբազանը դիմել դատարան եւ ուրեմն ճիշտ որոշում առնել դատարանից։ Բա որտեղ պիտի մարդը իր իրավունքը պաշտպանի, իր մարդկային արժանապատվությունը, իր վերջապես խոսքի կամ կարծիքի ազատությունը, որտեղ այդ մնաց։ Եթե եկեղեցում որևէ ատյան չկա այսօր, ներկայիս այդ ատյանները չեն գործում, արդարադատություն չի կատարվում, այսինքն որևէ մի կոմիսիա, մի որևէ բան չկա այնտեղ, որը որ անաչառորեն նայի։ Չէ, մենք տեսանք Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանի, նախկին դիվանապետի եւ, այսպես ասած, նաեւ համատեղության կարգով քեռակնոջ հետ սեռային կապ ստեղծող, որը որ երբ որ բանտ նետվեց, Կտրիչ Ներսիսյանը հայտարարություն արեց, որ այդ անորոշությունը եւ իր համար դա բան է։ Ուրեմն անընդունելի է, որ իրեն իրավապահները բան արեցին, բայց ինքը նախքան այդ դատարանի առաջ հայտնվելը, այդ բանտախցում հայտնվելը, ինքը ստեղծել է կոմիսիա այնտեղ, որի գլխավոր դերակատարը Խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանն է, հայրապետական պատվիրակ Եվրոպայում, Հռոմում է նա նստում, հա։ Եւ որևէ բան չարվեց, քանի որ Կտրիչ Ներսիսյանը փորձեց ջրել այս գործընթացը այս եղանակով։ Այսինքն, սա ինչ է, եթե ոչ խաբեբայություն, թոս փչել մարդկանց, հասարակության աչքերին, որ իբրև թե կոմիսիա ստեղծվեց, հանձնաժողով, բայց այդ հանձնաժողովը իրավունքներ չուներ անկաշկանդ գործել եւ ընդունել, ուրեմն, այն բոլոր բաները, նամանավանդ երբ որ քննչական կոմիտեից եւ նաեւ դրա հետ միասին բերվեց այլ մարմնից, նաեւ բերվեց փաստաթուղթ, հա, քննությունը, որ անցել էր այդ տեսանյութը, եւ այս բոլոր փաստերը աղավաղելով ասել է՝ սուտ է դա։ Երբ որ իրեն է թպնում հարցը, տեսեք այս մարդու մոտեցումը։ Ես այսօր մի բան եմ հրապարակել, երևի կարդացել եք, որ այս մարդը հոգեկան խանգարմունք ունի։ Ես նույնիսկ իրեն կարող եմ անվանել շիզոֆրենիկ, որովհետև նախ իր հայրը հոգեկան հիվանդ էր, եւ սա փաստ է, ես ոչ թե մեկին ուզում եմ պարսավել կամ ինչ-որ մահացած մարդուն գերեզմանից հանել բան ասել, ես ասում եմ, արձանագրում եմ այն փաստը, որ իրականություն էր։ Ուրեմն այս մարդը, երբ որ իրեն է կպնում, ինքը ասում է անօրեն է։ Տեսեք, Վաչե քահանան Հայրապետյանը Նիսում, նախքան իմ գնալը այնտեղ, ծառայում էր, բռնվեց նարկոտիկների վրա, բռնվեց, կեղծ եվրոներ էր պատրաստել, եկեղեցու բակում խուլիգաններ էր հավաքում, չեչենական մաֆիա եւ այլն, հետո աղջիկներ են աշխատացնում փողոցում, մարմնավաճառներ եւ այլն։ Երբ որ դատարանը Ֆրանսիայի որոշեց եւ իրեն տվեց պայմանական կալանք, բրասլետ ուներ ոտի վրա, չնստացրին, բայց ինքը իր գործողությունների մեջ սահմանափակ էր։ Կտրիչ Ներսիսյան Տիրադավը անվանեց, որ սա անօրեն դատ է եղել։ Տեսեք, երբ որ իրան է կպնում, ինքը բոլորին ուզում է մեղավոր սարքել։ Բայց երբ որ ինքն է այդ դատը հարուցում, նույնիսկ կաշառք է տալիս Մոսկվայի պարագայում, հա, Տիրան արքեպիսկոպոս Կյուրեղյանի հետ կապված հարցեր, ինքը ասում է արդար է եղել դատը։ Իսկ այստեղ Հայաստանի մեջ նմանապես Գևորգ Սրբազանին պաշտպանել է դատարանը, որտեղ իրավունքները Գևորգ Սրբազանինն են։ Ոչ թե պաշտպանել է գեղեցիկ աչքերի համար Գևորգ եպիսկոպոս Սարոյանին, այլ պաշտպանել է իր մարդկային արժանապատվությունն ու իրավունքները։ Նա թեմակալ առաջնորդ է, եւ որևէ մեկը իրեն չի կարող այնտեղից դուրս վռնդել, որովհետեւ ինչ որ մեկի քեֆով չի իր մնալը։ Առավել եւս այդ խայտառակ գործընթացը, որ կարգայլույց հռչակեց եպիսկոպոս մարդուն։ Է, մենք արդեն գիտենք, քանի մարդկանց ինքը եպիսկոպոսներին նետել է փողոց ու կարգալույծ է հռչակել։ Սա նորություն չէ մեզ համար։ Իր անփառունակ 27-ամյա, արդեն 27-րդ տարին է գնում, գործունեության արդյունքում բազմաթիվ բարձրաստիճան հոգևորականներ տուժվեցին։ Մենք տեսանք, ինչպես հոգեշնորհք հայր Գուսան ծայրագույն վարդապետին, Շվեյցարիայի թեմի առաջնորդական տեղապահին ոնց ուզեց նետել փողոց։ Եւ փաստորեն այս մարդուն էլ պիտակներ փակցեց, քանի նա միացել էր այս, ողջունել էր այս նախաձեռնությունը եւ ասել է. «Ես այդ համակարգող խումբի մեջ պիտի մտնամ»։ Նմանապես իրեն հեռացրեց անմիջապես։ Դուք հասկանում եք, այս մարդը ոնց է գործում։ Ինքը գործում է ոչ թե մենակ եկեղեցի դաշտի մեջ ոչ մի օրենք չի պահում, խախտում է, այլ նաև պետական, փաստորեն համակարգը արհամարհելով եւ ապրում է Հայաստանի Հանրապետության մեջ, հա, պետության մեջ է ապրում եւ ինքը թքած ունի, փաթթած ունի Հայաստանի մեջ գործող օրենսդրությանը։ Չի հասկանում այդ մարդը, ինքը թվում է, որ օրենքը ինքն է կամ ինքը ամենից վեր է, որ ինքը ենթակա չէ օրենքին։ Բայց ուզում եմ հարցնել քեզ, այ ընկեր ջան, Կտրիչ Ներսիսյան, պարոն Ներսիսյան, քաղաքացի Ներսիսյան, ձեր գրպանում ինչ անձնագիր է, ուզում եմ հասկանալ։ Եթե Հայաստանի Հանրապետության անձնագիր է ձեր գրպանում, ապա դուք իբրև քաղաքացի պետք է ընդունեք Հայաստանի օրենքը եւ պետք է ենթարկվեք այդ օրենքին։ Հիմա ես Եվրամիության քաղաքացի եմ, բայց եթե ես, ասենք, գամ որպես տուրիստ Հայաստան, ես իրավունք չունեմ Հայաստանում նույնիսկ այս կարգավիճակով օրենք խախտել։ Որտեւ ես եթե հյուր որպես նույնիսկ եկա, ես պետք է հարգեմ տվյալ պետության օրենքը։ Եւ ամենտեղ այդպես է։ Օրենքը չես կարող խախտել, որտեւ հետևանքը ծանր է լինում, պետությունը խաղալիք չէ։ Խաղալիք չէ պետությունը։ Եվ ահավասիկ մենք տեսանք այս կուլմինացիան, հա, մտածեց, որ դա պիտի կուլ տա, եւ փառք Աստծո, այսօր իմացանք, որ քննչական կոմիտեն համարձակ քայլ արեց, վերջապես թմբիրից զարթնելով, քրեական վարույթ է նախաձեռնել այդ առթիվ, որովհետեւ նրանք չեն ենթարկվում Մայր Աթոռը ներկայացնող այս խմբակը, փոքրիկ խմբակը, որոնք անընդհատ Մայր Աթոռից են խոսում։ Այ մարդ, ինչ գործ ունի Մայր Աթոռը։ Մայր Աթոռը սուրբ պատեր է այդ, նրանք են այդ բանը անում։ Ոչ, դուք ձեր անունից խոսեք։ Ինչի եք դուք խոսում Մայր Աթոռի անունից։ Կտրիչ Ներսիսյանը Մայր Աթոռ չէ։ Որևէ մի հոգևորական Մայր Աթոռ չէ։ Նրանք ներկայացնում են Մայր Աթոռը։ Սա այլ բաներ են։ Մայր Աթոռը մի բան է, իսկ երբ որ տվյալ անձը ներկայացնում է, դա ուրիշ բան է։ Որովհետև ինչքան որ գոյություն ունի Մայր Աթոռը, իր կայացման, կառուցման թվականից մինչ օրս, միշտ ամեն շրջանում ունեցել է իր ներկայացուցիչներին։ Ինչպես ես դու քեզ անվանում Մայր Աթոռ։ Դու Մայր Աթոռ չես։ Դու Մայր Աթոռը ներկայացնող պաշտոնյա ես առայժմ։ Անվավեր, որը կանոնով չէ եւ օրենքի համաձայն չէ, որը գտնվում է այնտեղ։ Սա փաստ է, որը պիտի արձանագրենք, սիրելիներ։ Եւ այդ կոնտեքստում իհարկե ես շատ եմ ուզում, որպեսզի ամեն մարդ իր համար արձանագրի, որ դատարանը բնականաբար որոշում կկայացնի եւ պետք է ստիպի, եթե պետք լինի ուժով, ով չի ենթարկում Հայաստանի սահմանադրությանը կամ օրենսդրությանը գործող, ուրեմն պետք է ականջից բռնի, տանի բանտի խուցը, եթե խախտում են օրենքը կամ թքած ունեն։ Այսինքն, այն որ ասում է, օրենքը ի՞նչ է ինձ համար։ Закон ասում է, вышло, как повернул, туда и вышло։ Հասկանում եք, սա է իր Կտրիչ Ներսիսյանի մտածելակերպը կամ այլ մի բան կա, ռուսները ասում են, էլի շատ հմուտ բան է, ասում է, закон тайга, прокурор медведь։ Էս է դրանց մոտեցումը։ Սա նորմալ չէ, սա անբարոյականություն չէ, սա օրենքի խախտումն է։ Եթե օրենքը խախտում է Մայր Աթոռը ներկայացնող պաշտոնյան, պետք է համարժեք գործողություն տեղի ունենա Մայր Աթոռի տարածքում եւ պետք է արմատախիլ արվեն այդ անձերը, ովքեր չեն ուզում հարգել այս պետությունը։ Թող հանձնեն այս անձնագրերը ու ռադը քաշեն գնան որտեղ որ ուզում են, որտեղ իրենց գրկաբաց կընդունեն։ Ես կռահում եմ, մի քաղաք կա, Մոսկվան, կամ մի պետություն կա, Ռուսաստանի Դաշնությունը, որը այսօր ուղղակի, ոչ թե միշտ, բայց այսօր այդ իրենց շահերից է բխում նման բան անել, եւ նրանք կընդունեն իրենց գրկաբաց եւ կանեն այն, ինչ որ նրանք ցանկանում են։ Ոչ միշտ, բայց այսօր դա իրենց շահերից բխող է։ Իսկ եթե դուք Հայաստանի մեջ եւ Մայր Աթոռը Հայաստանի տարածքում է գտնվում, երկնքում չէ, օդի մեջ չէ, ինչ որ մի անորոշության մեջ չէ, հստակ պետության մեջ է գործում եւ եկեղեցին հայաստանեաց գրանցված է իբրև արդարադատության նախարարության կողմից որպես կրոնական կազմակերպություն։ Ես դա ուզում եմ ընդգծել։ Ինչպես ցանկացած եկեղեցին կամ աղանդը, կամ չգիտեմ, բողոքական եկեղեցիները կամ կաթոլիկները, մյուսները գրանցված են Հայաստանի մեջ, նույնպես Հայաստանեաց Առաքելական Սուրբ Եկեղեցին գրանցված է իբրև կրոնական կազմակերպություն։ Ինչ է սա նշանակում։ Ցանկացած իրավաբանական անձ պետք է պատասխանատու լինի եւ համապատասխանի օրենսդրությանը։ Չի կարող օրենքից դուրս գործել։ Ես հրապարակել եմ, կխնդրեմ բոլորին նյութեր ընթերցեք, այս ամսվա մեջ պատրաստել եմ բազմաթիվ նյութեր եւ այսօր ստիպված եղա մեկը մյուսի հետևից բան անել, որպեսզի արդեն սկսի մեր հետևորդը եւ մեր սիրեցյալ ժողովուրդը ընթերցել։ Խնդրեմ, ես մատնանշել եմ օրենքներ, այն, որը որ հնարավորություն ունեցա, որովհետեւ ես պրոֆեսիոնալ իրավաբան չեմ, բայց գրագետ մարդ եմ եւ կարողացել եմ գտնալ այն հոդվածները եւ ներկայացնում եմ հանրության եւ իրավապահների եւ ինչ որ հասնում է նաեւ փաստաբաններին, չգիտեմ, դատա իրավական համակարգին, որպեսզի նրանք էլ ուշադրություն դարձնեն եւ դրա հիման վրա ավելի շատ իհարկե նրանք մասնագիտացված են, պրպտեն եւ այս մարդուն քաշեն դատարան, որպեսզի նա պատասխանի այս բոլոր հարցերին, օդում չմնան կախված հարցերը։ Եկեղեցին, դա կրկնում եմ, ճանաչվում է պետության կողմից որպես կրոնական կազմակերպություն։ Դրա համար ցանկացած հարց, եթե վեճ է լինում, հա, եւ եթե եկեղեցու մեջ ստեղծվել է մի վիճակ, որտեղ չեն գործում, որևէ ատյան չկա, որտեղ մարդ կարող է արդարությունը փնտրել եւ գտնալ, ապա պետք է դիմի աշխարհիկ դատարան այն փաստի վրա, որ նրա հանդիսանում է Հայաստանի քաղաքացի եւ առհասարակ նա մարդ է եւ ունի իր մարդկային արժանապատվությունը եւ իրավունքները եւ ազատությունները մարդկային, որոնք ամրագրված են նաեւ միջազգային գետնի վրա, միջազգային օրենքի համահունչ եւ համաձայն։ Սա շատ կարեւոր արձանագրումն է։ Բազմիցս երկրի վարչապետը ընդգծել է մի բան, եւ ես այսօր ուզում եմ այս մասին խոսել, երբ հայտարարել է, որ Կտրիչ Ներսիսյանը կաթողիկոս չէ։ Ճիշտ է, ընդդիմադիր բոլոր այդ կերակրատաշտակից օգտվող ուժերը քաղաքական եւ ունենում են, երբ ունեցել են եւ ձեռք են բերել իրենց ուրեմն լրագրողներին, այդ լրագրողները սադրիչ հարցեր են տալիս։ Նրանք սադրում են միշտ։ Նրանք խոսում են այն մասին, որ շահարկելով այս ամենը եւ ասում են կաթողիկոս, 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 բայց կաթողիկոս չէ։ Գտացի, թոռնիկս խուլիգանություն է անում։ տարիքը այդպիսին է, որ հիմա կներեք ժողովուրդը, անում է ամեն ձևի անշնորհքություն։ Ուզում եմ ինչ ասել։ Ուզում եմ ասել, որ այս երկրի մեջ, երբ որ մեր պետության մեջ քաղաքացին ուզում է փնտրել արդարությունը եւ այսօր փառք Աստծո կարողանում է գտնել, պետք է գտնի դատարանում, քանի որ եկեղեցում, ես ի նկատի ունեմ քաղաքացիների մասին, այն մասին խոսելով, որ հոգեվորականները նախ եւ առաջ հանդիսանում են տվյալ պետության քաղաքացիները եւ մասնավորապես խոսքը Գևորգ եպիսկոպոս Սարոյանի մասին։ Ուրեմն նա պիտի դիմի դատարան։ Լոգիկ է դա։ Ես ուզում եմ դա բացատրել։ Եւ այս է պատճառը, որ Վայնասունը, ոռնոցը բարձրացրել են մարդիկ, պաշտոնյաներ, ովքեր այսօրվա մայրաթոռն են ներկայացնում, բայց Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Կտրիչ Ներսիսյանը, եւ նա առաջին անգամ չէ, երկրորդ անգամ չէ, 10-րդ անգամ չէ, նա հայտարարել է դա արդեն ամիսներ շարունակ, իբրև երկրի գլուխը հայտարարել է հետեւյալը, որ Կտրիչ Ներսիսյանը կաթողիկոս չէ։ Ես սա ուզում եմ ընդգծել։ Ես ոչ թե ուզում եմ մենակ դա ընդգծել, ես ուզում եմ դա հաստատել, քանի որ սա օդի խոսակցություն չէ։ Կտրիչ Ներսիսյանը խախտելով կանոնները առաքելական, կաշառքը տալով հանգուցյալ Վազգեն Սարգսյանին եւ օգտագործել է Վազգեն Սարգսյանի այն ժամանակվա լիազորությունների չարաշահման այս տեսքով, հա, իր անսահման իշխանությունը, փաստորեն նրան պարտադրել են կառավարությունից, որպեսզի ազգային եկեղեցական ժողովի պատգամավորների ճնշման այս բռնությամբ, իհարկե, բռնություններ են կիրառվել, ոչ մենակ կաշառք է բաժանվել, նա նստի այս գահի վրա, այսինքն կեղծված ընտրությամբ։ Ես դա ասել եմ միշտ։ Եւ փառք Աստծո, որ Նիկոլ Փաշինյանը այսօր արձանագրում է պատմական փաստը։ Սա, սիրելիներ, ինքը չէ, իր կարծիքը չէ դա։ Նախ ինքը պետական ամենաբարձր պաշտոնյան է Հայաստանում։ Սա առաջին հարցն է։ Երկրորդը, որ ինքը ասում է այն, ինչ որ իրականությանն է համապատասխանում։ Այստեղից ես ուզում եմ ուղղել 10 արքեպիսկոպոսների ու եպիսկոպոսների համակարգող խմբին։ Մանավանդ իմ խոսքս ուղղված է Վազգեն արքեպիսկոպոս Միրզախանյանին, քանի որ ինքը հրաշալի եթերներ է տալիս, բայց անդադ ասում է կաթողիկոսը, կաթողիկոսը, կաթողիկոս չէ նա։ Պարտավոր են այս եպիսկոպոսները եւ արքեպիսկոպոսները խոսեն ճիշտը։ Ես պահանջում եմ։ Նա խուլիգան է, Կտրիչ Ներսիսյան է նա, որը որ այսօր անօրենական ճանապարհով, եղանակով զբաղեցնում է կաթողիկոսի գահը։ Լուսավորչի աթոռը նա բռնազավթել է։ Նա օկուպացրել է եկեղեցին, փաստորեն, եթե տենց վերցնենք, հա, ուզուրպատոր է։ Այլ Լևոն Շիրինյանը շատ ճիշտ անուն տվեց, բնութագրեց, ուզուրպատոր է նա։ Եվ հետևաբար, ոչ թե այսօրվանից կամ պատերազմից հետո, կամ այն ժամանակից, երբ սկսեց Փաշինյանի հրաժարականը պահանջել, մենք ասենք, որ չենք ընդունում իր որոշումները։ Ոչ, սիրելի ժողովուրդ, ամենամեծագույն սխալը դա է։ Տիրադավ Կտրիչ Ներսիսյանը նոր որպես տիրադավ չծնվեց, նա տիրադավ էր, երբ որ կեղծիքով, բռնությամբ, պոռնկությամբ, կաշառքով, անօրենությամբ գահին բազմեց։ Ուրեմն առաջի օրվանից իր անօրինական գահի վրա բազմելուն պես մինչ օրս բոլոր որոշումները, ոչ մենակ այսօրվա պարագայում, երբ որ քահանաներին վերջի շրջանի կամ, չգիտեմ, ծայրագույն վարդապետին, որին կարգազուրկ է արել, կամ Գևորգ Սրբազանին, որ հռչակել է կարգազուրկ, ոչ, բոլոր իր շրջանում ինչ որ որոշումներ են կայացվել, ասում եմ, առաջի օրվանից մինչև հիմա, պետք է ճանաչվեն պետության կողմից որպես անօրինական, եւ Նիկոլ Փաշինյանը փաստացի դա ճանաչում է, երբ որ հայտարարում է, որ նա կաթողիկոս չէ, երբ որ իրեն դիմում է, մի քանի ապուշներին պիտի այստեղից էլ ասեմ որոշ բաներ, Կտրիչ Ներսիսյան, որոնք ուզում են մոլորեցնել հասարակության, ասում են, տենց մարդ գոյություն չունի։ Այս մարդկանց, անգրագետներին ես ուզում եմ դիմել։ Նրանք իրավաբան են իրականում, բայց նման հիմարություն են դուրս տալիս։ Անձնագրի մեջ ինչ է գրված, ընկերներ։ Այս մարդու անունը, բացեք անձնագիրը, Գարեգին Բ-ի, հա, ձեզ համար Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն է։ Բացեք իր անձնագիրը, մեջը գրած է Կտրիչ Ներսիսյան։ Ուստի, որպես երկրի քաղաքացի եւ առհասարակ միշտ գրվում է Միրու աշխարհում այս անունն է, որը որ անձնագրում է գրված։ Եթե անձնագրում գրված լիներ Գարեգին երկրորդ, ուրիշ բան, բայց անձնագրում Կտրիչ է գրված, այ ցավը տանեմ, ինչի եք խոսում, ինչի եք սուտ խոսում, ինչի եք մարդկանց շեղում ճշմարտությունից եւ մոլորեցնում։ Այնտեղ գրված է Կտրիչ Ներսիսյան։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ է բոլոր հարցերում։ Այստեղ ինքը չի վրիպում։ Ինքը արձանագրում է, որ տվյալ քաղաքացին, Կտրիչ Ներսիսյանը, որը տիրադավ է, իրապես տիրադավ է, որտեղ նա դավաճանել է տիրոջը։ Այս մարդկանց, երբ որ փակցնում են պիտակը, հա, եպիսկոպոսական այս դասի, եւ անվանում են տիրադավներ, Նրանք չեն հասկանում, տիրադավը իրականում ում է վերաբերվում։ Այն մարդուն, որը դավաճանում է տիրոջը։ Եթե նա խախտել է իր ուխտը, կուսակրոնության կամ աղքատության ուխտերը խախտել է Կտրիչ Ներսիսյանը։ Եվ խախտել է ոչ թե այսօր, այլ խախտել է դեռ աբեղա լինելու ժամանակ, երբ որ աբեղա է թերևս։ Աբեղան կուսակրոն քահանա է։ Եվ ուզում էր դուրս գալ եկեղեցուց իմիջիայլոց։ Նա իր խոստովանությունն է, ես երբեք սուտ չեմ խոսում։ Թող դատ ինձ տա, ես իրեն կապացուցեմ, որտեվ կան այդ տեսանյութերը, որտեղ նա քանի անգամ ասել է այն մասին, որ ես փորձում էի դուրս գալ եկեղեցուց, բայց ամեն անգամ մի բան ինձ պահում էր, մինչև ասում է դարձա եպիսկոպոս։ Այսինքն եպիսկոպոսի արդեն այդ պաշտոնի քաղցրությունը երբ որ զգաց, արդեն հասկացա, որ ոչ, չպիտի հրաժարվի։ Քանի որ հավակնությունն է դեռ այն ժամանակ իր մտքի մեջ կար այս բանը, բռնազավթել Գրիգոր Լուսավորչի աթոռը եւ ամեն ինչը պայմանները այդպես դասավորվեց, որ բռնազավթեց։ Կտրիչ Ներսիսյան քաղաքացին կաթողիկոս չէ, կրկնում եմ, քանի որ նա տիրադավ է։ Տեսեք, ես երբեք տիրադավ անուն չեմ տվել, հա։ Չեմ տվել։ Ես ասել եմ սատանա է։ Ինչի եմ ասել սատանա։ Բնորոշել եմ իր դրսևորումները, իր գործունեությունը, սատանայական է գործունեությունը։ Չարագործ է, որովհետև չարագործ, չար գործեր է անում։ Ի չարագործը ով է։ Սատանայի հետևորդ է։ Բայց քանի որ այս մարդը գահի վրա է նստած եւ իրեն ասում են, որ ես ամենայն հայոց կաթողիկոսն եմ, դրա համար սատանա է նա, որովհետև ինքը լինելով չարագործ կեղծում է։ Իրեն հայտարարում է կաթողիկոս, որ կաթողիկոս չէ։ Այդ գահը առել է փողով։ Եվ սա էլ պատմական փաստ է։ Եվ այստեղ ուզում եմ ուշադրությանը դարձնել այդ Վազգեն Սարգսյանի եղբորը։ Տեսեք, սիրելի ժողովուրդ, ես ձեզ երբեք չեմ խաբել, երբեք ձեզ որևէ բան մեկի մասին վատ չեմ ասել։ Ես սովորություն չունեմ մեկին վատաբանելու։ Գիտեք ինչի համար, ոչ թե դրա համար, որ չեմ կարող, կարող եմ, մարդ եմ, բայց ես Աստծուց վախ ունեմ, ես չեմ անի այդպիսի բան։ Ես միշտ ասել եմ, որ Վազգեն Սարգսյանի հանգուցյալ այս անձնավորության եղբայրը, Արամ Սարգսյանը, մաքուր մարդ չէ։ Ինչի համար։ Փաստը կարող եմ դնել ձեզ։ Հոգեհանգստյան արարողության ժամանակ պաչել է քաղաքացի Կտրիչ Ներսիսյանի ձեռքը։ Ինչի համար է պաչել։ Սա սադրանք է, չէ՞։ Չէ՞ որ նա կուսակցապետ է, նա ասում է ընդդիմադիր է, նա ռոբական Սերժականի բրտե մաֆիայի դեմ է եւ այն եւ այլն, Տաշիրի դեմ է, մյուսի դեմ է, մյուսի դեմ է, բայց տիրադավի կողմն է։ Գնում է, ընդունում է իրեն եւ դեռ ավելին։ Տեսեք ինչ համեմատություն բերեց, ասեց Հռոմի պապի ձեռքը որ համբուրես, չպիտի համբուրես, բայց Հռոմի պապը ընտրված է, շատ ներողություն, Հռոմի պապը օրինական է։ Հռոմի պապը Վատիկանում չի հայտնվել ինչ որ մեկի քեֆով, Թրամփը չի դրել իրեն, կամ չգիտեմ իրեն Պուտինը չի դրել, կամ ինչ որ մեկը չի դրել։ Օրինական ընտրվել է կոնկլավի կողմից եւ դարձել է Հռոմի պապ։ Եւ համեմատությունը շատ անտեղին էր։ Դու քաղաքացի Կտրիչ Ներսիսյանի ձեռքն ես համբուրում, այն պարագայում, որը որ անընդունելի է հայ հասարակության համար։ Դրանով իմ կարծիքով այս մարդը կորցրել է իր նկատմամբ վստահություն։ Նույնիսկ այն մարդկանց, ովքեր համակրում էին իրեն իբրև քաղաքական գործչի, հակակրանք այսօր պիտի առաջանա իրենց մոտ, քանի որ նրանք տեսնում են, որ ֆարշ է այս մարդը, այս մարդը աֆերիստ է։ Այս մարդը գնում է սատանայի ձեռքն է համբուրում եւ դեռ քիչ ա որ համբուրել է, պիտի ասեր ներողություն, սխալվեցի, ավտոմատ ստացվեց։ Գոնե այդպես մի բան ասեր, հիմար բան ասեր, բայց էլի ինչ որտեղ կարող է պլստալ։ Բայց համեմատում է Հռոմի պապի ձեռքը համբուրելու հետ։ Ուրեմն ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք բոլորս էլ այսօր ականատես ենք, բոլորի դիմակները պատռվում են, սիրելի ժողովուրդ։ Նմանապես օրեր առաջ սա էլ մի կարևոր իրադարձությունն էր քաղաքական, որ պիտի ասեմ, երբ որ Լևոն Զուրաբյանը հանդիպում է ունենում Հայ ազգային կոնգրեսի երկրորդ դեմքը, հա, Լևոն Տեր-Պետրոսյանից հետո, Դաշնակցական կուսակցության հետ։ Տեսեք, Լևոնը մի մարդն էր, որը դաշնակների գրանտը փակեց, արգելեց, բանտը դրեց դաշնակներին եւ այլն։ Լևոնն է, չի արել։ Հիմա տեսեք, գնացել են նույնիսկ Լևոնի փաստորեն մանկլավիկները, հանդիպում են Դաշնակցական կուսակցության հետ, դաշինք են կապում։ Հետո օրեր անց ինչ հայտարարեց, ասեց ֆավորիտը այս ընտրության 26 թվականի սպասվող գալիք ընտրություններին Տաշիր Սամոն է։ Երևի այնտեղից էլ են փող խոստացել, որ իրեն տան։ Ըստ երևույթին։ Ըստ երևույթին այնտեղից էլ է փողը ստանալու, որովհետև նման հայտարարությունը, երբ որ նա անում է, մոռանալով է, տեսեք, այդ մարդիկ նամուս չունեն։ Նրանք արժանապատվության զգացումից զուրկ են, բարոյականությունից։ Տաշիր Սամոն 14 թվականին ջրեց, հիշում եք, երբ որ Դոդի Գագոն, սաղ ինչքան շուն ու շանգյալ կար, հավաքվել են Լևոնն էլ մեջն էր։ Իբր թե ուզում էին նորից շարժում անեին։ Տաշիր Սամոն մի գիշերվա մեջ հեղափոխեց Դոդի Գագոյին, Դոդի Գագոն էլ երբ որ քաշվեց, այդ կարտոշկի դոմիկ որ ասում են, փշրվեց այդ շարժումը, ձախողվեց եւ գնացին ամեն մեկը իրենց տներով։ Այսօր ասում է ֆավորիտը նա է։ Ո՞վ է ֆավորիտը։ Այն մարդը, որը Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունից բացի հինգ անձնագիր էլ ևս ունի տարբեր երկրների։ Նա է ֆավորիտը, որը ըստ օրենքի իրավունք չունի, թե պիտի տիկնիկ դնի, հա՞։ Հոպարի սիրելի բուլկին պետք է գա եւ այդ հոպարի բուլկին պետք է մարիոնետ աշխատի այնտեղ։ Մարիոնետավար պիտի լինի Տաշիրի Սամոն, բուլկին էլ պիտի այնտեղ նստի, տիկնիկի պես, անի այն ինչ որ հոպարը ասում է։ Իսկ հոպարը ինչ պիտի ասի, ինչ որ ասում է Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունները եւ իշխանությունները։ Լսեցինք բոլորս Վլադիմիր Սոլովյովը ինչ է խոսում։ Ասում է Ուկրաինայից հետո պիտի դա Հայաստանին էլ անցնենք։ Այս օպերացիան, հա, որ նրանք անվանում են հատուկ օպերացիա։ Ուկրաինան քարը քարին չթողելով, մարդկանց մահացնելով, այն ոճիրը, որը գործվում է այսօր մեր բոլորի աչքից առաջ, մարդկության եւ մարդկայնության այդ որակավորումներով, դա միջազգային ստանդարտների որակավորումն է։ Դե այսօր նրանք ասում են նույնը Հայաստանը պիտի անենք։ Պատկերացնում եք, Վլադիմիր Սոլովյովը բաց է բաց հայտարարում է, որ Հայաստանը պիտի հողին հավասարացնենք։ Եւ այս մարդիկ, որոնք Կրեմլի ռուպորի խոսքերն են մեջտեղ բերում, որոնք հավանություն են տալիս այս ամենին, որոնք կապը ստեղծել են Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների հետ եւ ցանկանում են Հայաստանը նորից մղձավանջի մեջ դնել, ամենակիչը փորձանքի մեջ, որ գավառ սարքել, Ռուսաստանի գուբերնիա սարքել։ Այս սա է իրենց բուն նպատակն ու ծրագիրը։ Եւ այս ամենը որտեղից է գալիս։ Կենտրոնը Կտրիչ Ներսիսյանն է։ Նա է համախմբողը։ Բոլորին հավաքել է իր շուրջ։ Ինքը իրենց համար փաստորեն հանդիսանում է ոչ թե իր անհատը, անձը, ոչ, մայր աթոռը նրանք փաստորեն օկուպացրել են նաև քաղաքականորեն օգտագործելու համար մայր աթոռի հեղինակությունը։ Տեսեք, ես ինչ եմ ասում։ Այո, մայր աթոռ Սուրբ Էջմիածինը միշտ եղել է հեղինակավոր։ Ոչ թե Կուկուշկայի աթոռը, այդ սուրբ սրբություն սրբոցը, մայր աթոռ Սուրբ Էջմիածինը, ով է վերածել մայր աթոռում ներկայիս ապօրեն ձևով գործող պաշտոնյաները, ներկայացնողը, որոնք իրականության մեջ ոչ թե մայր աթոռ են ներկայացնում, այլ սարքել են Կուկուշկայի աթոռ։ Այ որ ասել եմ, միշտ ասել եմ, ընդգծել եմ, որ դա Կուկուշկայի աթոռը ինչ էր դա։ Այս ոչ թե զուտ որ ինչ որ բառ էր ուզում էի ասեի կամ վիրավորանք հասնեի, այ ընդամենը արձանագրում եմ իրականությունը, իրերը կոչելով իրենց անուններով։ Հետևաբար, սիրելի ժողովուրդ, ավասիկ մենք ստեղ ձեզ հետ մի բան պետք է նկատենք։ Մի պարզ ճշմարտություն պիտի նկատենք, որ Կտրիչ Ներսիսյանի բոլոր գործողությունները, բոլոր որոշումները եւ այն բոլոր մարմինները, որոնք գործել են այս 26, արդեն 20-րդ տարին է գնում, այդ ամբողջ շրջանում, ուզում եմ ընդգծել եւ շեշտել, ուշադիր լսեք, եղել են անօրինական, վավերական չեն, ազգային եկեղեցական ժողովներ երբեք չի կանչել, չի հրավիրել Կտրիչ Ներսիսյանը։ Նա Գերագույն հոգևոր խորհրդի անդամներին ընտրել է, որը իրեն ըստ իր ստատուսի, ըստ նույնիսկ եթե ինքը լիներ ընտրված կաթողիկոս օրենքով, նա իրավունք չուներ։ Ինքը ընտրեր։ Ազգային եկեղեցական ժողովն է ընտրում։ Դրա համար ես կխնդրեմ եպիսկոպոսներին եւ արքեպիսկոպոսներին շատ ուշադիր իրենց խոսքերին լինեն։ Երբ որ գնում են ուղիղ եթերների մեջ, նստում են, հրաշալի են խոսում, ես կարող եմ ասել, եւ Գևորգ Սրբազանը հրաշալի է խոսում, շատ լավ եւ պարզ մեր հանդիսատեսի ժողովրդի համար, բայց միաժամանակ Վազգեն Սրբազանը, որը որ ավելի շատ է ելույթներ ունեցել, եւ բնականաբար ինքը խոսելով այս մի բանը, որ վրիպել է միշտ եւ միշտ իմ մեջ առաջացրել է դժգոհություն, որովհետեւ իրավունք չունի ինքը անվանի սատանային, անվանի տիրադավին, չէ, նրանք չեն խորշում, ինչ ասես ասում են այդ մարդկանց։ Այո, բոլորն էլ ունեն անձնական խնդիրներ, ձեզ պարզ եմ ասում։ Այդ 10 հոգին, եթե մենք հիմա նստացնենք, ամեն մեկին կարող ենք մի բան կպցնել, ասել եւ շատ բաներն էլ իրականությանը համապատասխանում են, ոչ բոլորը։ Իհարկե կան բաներ, որ ծաղկացնում են եւ ուզում են նաեւ նույն գծի մեջ դնել Կտրիչ Ներսիսյանի հետ, բայց այս մարդիկ կրիստալ մաքրություն չունեն։ Եկեք անկեղծ խոսենք։ Բայց եթե նրանք այդ քայլը արել են, դրանով փարատվում է ամեն բան։ Եւ ի վերջո Նիկոլ Փաշինյանը ամենակարևոր բանը գծեց։ Այդ բարենորոգման ճանապարհը պետք է տանի նրան, որ հանգուցալուծվի այս խնդիրը։ Մենք չենք կարող ապրել կեղծիքի մեջ եւ չենք կարող խաբել մեր եկեղեցու հետևորդներին, հայ քրիստոնյա հավատացյալներին, նամանավանդ մատաղ սերունդին, ասելով կուսակրոններ են, իսկ հետո այդ մարդիկ դուրսը տեսնան սրան նրան կաֆեներում ստեղ այնտեղ նստած տարբեր բաների հետ, անձերի հետ։ Այո, այսօր մեծ խնդիրներ կան։ Այդ թվում նաև բարոյական խնդիրներ կան, որոնք պետք է իրենց լուծումները ստանան։ Անկասկած պետք է ստանան այդ խնդիրները իրենց լուծումները։ Բայց քանի որ այս եպիսկոպոսները եւ արքեպիսկոպոսները քաջ քայլ են կատարել եւ ի վերջո նրանք եկեղեցու իշխաններն են, ուստի գործը, որը որ սուրբ է, եւ այդ գործը, որը որ օդ ու ջրի պես անհրաժեշտ է ամբողջ հայ ժողովրդին, մեզ այլևս իրավունք չի տալիս նրանց անվանարկել կամ ինչ որ իրենց հին դարմանները քամել կամ ինչ որ բաներ հիշել։ Բոլորս էլ մարդ ենք։ Գիտեք, մի հատ լավ խոսք կա, ասում է՝ «У каждого в доме есть свои скелеты»։ Հա? Չկա տենց մարդ, չկա, ես ձեզ ասում եմ պարզ, գոյություն չունի, որ չունենա հանցանքներ։ Սա աբսուրդի ժանրից է։ Այո, սուրբ հայրերը պատմության մեջ մենք ունեցել ենք բազմաթիվ սուրբեր, բայց ես մի բան, մի օրինակ եմ ուզում այստեղ ձեզ բերել, նույնիսկ մի կարճ պատմություն փոխանցեմ ձեզ, որ հին ժամանակներում մի վանք է լինում Եգիպտոսում եւ ուրեմն երկու վանական պետք է գնան քաղաք, որպեսզի որոշ անհրաժեշտ բաներ, մթերքներ եւ այլն բերեն եղբայրների համար, վանքի համար։ Եւ ուրեմն իրենց թույլատրում է իրենց գլխավոր վանքի, այսպես ասած, լուսարապետը, որը որ վանահայրը, որը որ թույլատրում է, որ նրանք գնան քաղաքից, ուրեմն առնեն անհրաժեշտ բաները, եւ այդ երկու եղբայրները, հոգեվորականները, հա, վանականները, որոնք իսկապես ապրել են մաքուր կյանքով, սուրբ կյանքով, նրանք պղծություններ չեն գործել, բայց ընկնելով քաղաքի մեջ գայթակղվում են եւ կատարում են մեղքեր, այսինքն կանանց հետ մեղանչում են, բայց գալիս են եւ պատմում են վանահորը եւ իրենց խոստովանահորը, ընդ որում, որ նրանք մեղանչել են, եւ 40 օրով երկուսին էլ դնում է խցերը, մենակ հացի ջրի վրա նստացնելով, որպեսզի նրանք ճկնեն այնտեղ, ապաշխարեն իրենց մեղքի համար։ Եւ հետո պատմությունը փոխանցում է, որ մեկը լացով, արտասունքով, ողբով սրբեց իր հանցանքները, իսկ մյուսը փառաբանում էր Տիրոջը իր հրաշափառ հարությամբ, այսպես գոհանալով աղոթքների մեջ էր նմանապես, նա էլ փաստորեն Աստծու ողորմությունը գտավ, ներումը ստացավ եւ այս մեկը։ Երբ որ ապաշխարությունն է, ես մի հոդված եմ պատրաստել, որտեղ բացատրել եմ ապաշխարությունը, դա վերանորոգման, եկեղեցու այդ բարենորոգման, ռեֆորմների հիմքում դրված է։ Ուրեմն իհարկե, եւ դրա մասին շատ է խոսում երկրի վարչապետը ապաշխարության խորհրդի մասին։ Այո, ինքն էլ է ապաշխարել Փաշինյանը։ Շատերը կան ապուշ բաներ են տակը գրում, բա դուք նախկինում էս եք ասել։ Այո, ասել եմ, երբ մարդը չի հասկացել, գուցե դաժան է եղել, գուցե եղել է մի քիչ ավելի քան պետք է լիներ, բայց ես մարդ եմ, չէ՞, վերջապես կարող եմ ափերից դուրս գալ, վրդովել։ Այո, ասել եմ, սա շանտաժ մի դարձրեք։ Բայց եթե մարդը խոստովանում է այսօր, ասել է, որ սխալվել եմ, ես էլ եմ մեղավոր եղել, ուրեմն պիտի ներենք, պիտի սիրենք, պիտի ընդունենք, նմանապես ինչպես որ այս եպիսկոպոս ու արքեպիսկոպոսներին, որոնք սխալվել են, բայց այսօր հետ են կանգնել իրենց սխալներից եւ այդ բարենորոգման ճանապարհով պետք է մեր եկեղեցին ռեալ վիճակի մեջ բերենք։ Այո, բոլորս էլ ասեցին, հանցանքների մեջ ենք, ես ինչի պատմեցի այդ պատմությունը, որ երբ որ մարդը սկսում է մեկին թիրախավորել, ով որ ուզում է ճշմարտությունը, լույսը բերել, եւ նրանք ընդունել են իրենց հանցանքները, նրանք մեղա են եկել, նրանք ասել են, որ այո, մենք մեղավոր ենք, մեր հանցանքն էլ է այստեղ, որ այս օրը հասավ եկեղեցին։ Իսկ տիրադավ Կտրիչ Ներսիսյանը երբեք իր սխալը չի ընդունել եւ չի էլ ընդունելու։ Այսօր նա պատրաստվում է անցկացնել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնից դուրս Ավստրիայի մեջ, փոքրիկ քաղաքում, ուրեմն եպիսկոպոսաց ժողով։ Ծիծաղ է առաջացնում։ Գիտեք ինչ է սա, ինչին է դա նման։ Ես հասկանում եմ դրդապատճառները եւ այսօր բաց էի բաց պիտի հայտարարեմ։ Ինչի համար է նա ուզում այնտեղ անցկացնել։ Սկզբից հայտարարեցին, որ Ռումինիայում է լինելու։ Հետո երևի ոչ մեկի հավեսը չունեցավ։ Կամ Ռումինիայի ուղղափառ եկեղեցին մերժեց իրենց տրամադրել իրենց սրահը եւ այլն, երևի չուզեցին թաթախվել այս սկանդալի մեջ, գնացին Ավստրիա կաթոլիկների մոտ եւ իհարկե փողով բան վարձել են այդ բանը, պիտի այնտեղ տեղի ունենա։ Ուզում եմ ինչ ասել։ Մաթը փախչում է մայր կենտրոնից ինչ որ օտար պետություն, որտեղ ոչ մի բանը, ոչ մի բան չկա կապված, հա, մեր եկեղեցու կամ մեր հայ համայնքի, չգիտեմ, ոչ պատմական բան է կապում, կարծում եմ, որ սա ամենամեծ աբսուրդի ժանրից է, որ հենց այնտեղն է ընտրվել, եւ նույնիսկ պատրաստվում են, որտեղ սխալ բաներ են խոսել, ասել են, որ կարծեմ Տեր Արամը ասել է, այնտեղ գողական մողական կա։ Չի, Ավստրիայում ոչ մի գողական չկա։ Ես կարող եմ դա ասել, ուղղակի Ավստրիա կարող են գալ գողականները։ Այ դա չեմ բացառում ես եւ հակված եմ, որ հենց այնտեղ Եզրասն ու ուրեմն Կտրիչ Ներսիսյանը կկազմակերպեն տարբեր հանցագործներ, որոնք կգան այնտեղ, հա, մուտք կգործեն Շենգեն վիզաներով այդ պետությունը, որպեսզի ահաբեկեն, որպեսզի այնտեղ ճնշում բանացնեն եպիսկոպոսական դասի վրա, իսկ տեքստերը արդեն հայտնի է, որ պատրաստ է այդ վճիռը։ Եւ գիտեք ո՞րն է վճիռը։ Ես ձեզ այսօր բացեի բաց եմ ասում։ Վճիռը մեկն է։ Կտրիչ Ներսիսյանը պետք է հայտարարի վերջում իրեն վտարանդի կաթողիկոս, որպես հալածյալ, որպես աքսորյալ։ Եւ պիտի հայտարարի, որ հետ այսու կաթողիկոսական գահն ու նստավայրը փոխվելու է ժամանակավորապես, դա ընդգծելու է Մոսկվա քաղաքի մեջ Սուրբ Պայծառակերպություն եկեղեցու, որը կդառնա առաջնորդանիստ եկեղեցին, համայն հայության համար կենտրոն, եւ պիտի Կտրիչ Ներսիսյանի եղբոր հետ միասին, ուրեմն այնտեղ նստեն եւ այնտեղից թելադրեն իրենց կամքը համայն հայությանը։ Այս սա է ծրագիրը, իհարկե Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների եւ իշխանությունների պաշտպանության ներքո։ Ի դեպ, այստեղ շատ կարեւոր է, ուզում արձանագրել մի եւս փաստ, որը վերջերս Հայաստանի Հանրապետության անվտանգային անվտանգության ծառայությունը հրապարակել է մի, գաղտնազերծել է մի փաստաթուղթ, որը որ ուղղակի բացում է փակագծեր։ Առանց այդ փաստաթղթի անշուշտ մենք գիտենք եւ հայտարարել եմ ես բազմաթիվ անգամներ, որ ոչ մենակ Եզրասը, ծածկանունը չգիտեի որ Կարո է, այդ դա չգիտեի, ինչ մեղքս թաքցնեմ։ Նաև Կտրիչը, նաև Պարգևը, Կաշե Բեսմերտնին, Մարտիրոսյանը, նաև Բագրատ Գալստանյանը, նրանք բոլորը կագեբեշնիկներ են։ Բոլորը։ Եւ ունեն ուսադիրներ։ Դա ուզում եմ շեշտել եւ ընդգծել, ուշադիր լսեք։ Բայց այդ փաստաթուղթին էլ կպցրին, անուն տվեցին, ասին սուտ է։ Եզրասին հարցնում են, Եզրասը Մոսկվայի մեջ, մոտենում են մարդիկ, իրեն հարցեր են տալիս, լրագրողը եւ այլն, ասում է չկա տենց բան, կեղծիք է։ Այսինքն դրա համար ինչի չի նախաձեռնվում, ուզում եմ քննչական կոմիտեին եւ գլխավոր դատախազության հարց ուղղել Հայաստանի Հանրապետությանը։ Ինչի չի նախաձեռնում քրեական վարույթ, փաստորեն ազգային անվտանգության ծառայության կողմից հրապարակված, գաղտնազերծված փաստաթուղթը նրանք հրապարակային անվանում են կեղծիք։ Այսինքն նրանք մեղադրում են, եթե պարզ լեզվի վրա, ասենք շարադրեմ ես, ինչ է ստացվում, որ Կարոն, հա, он же Եզրաս, այն հիշում եք այդ կինոն, Մոսկվա слезам не верит, ասում, он же Գոշը, он же Գոգը, հիմա սա է, այդ բոլոր բաները։ Ուրեմն այս մարդը կամ Կարոն, համ Եզրասը, համ Բուրջոն, որը ասեմ իրան, համ էլ իմացա Մկրտիչը փոխել է պասպորտը, այն Բուրջո էր իրա, այդ որտեղից իմացա, ինձ Տիրան Սրբազանն իր պասպորտը տեսել է, իր մոտ ծառայել է այդ լնգուլավազը։ Բուրջո, Բուրջո էր անունը, հետո գնացել փոխել է, դարձել է ուրեմն Մկրտիչ։ Այսինքն որ անունը տանք քեզ։ Լավ։ Ինչ է ստացվում։ Ուրեմն այնտեղից ինքը փաստորեն մեղադրում է հրապարակավ եւ որպես առաջնորդ Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի հայոց թեմի, որպես արքեպիսկոպոս, որպես Գերագույն հոգեվոր խորհրդի անդամ, տեսեք ինչքան բաներ ունի, հա, տիտղոսներ ունի, պաշտոններ ունի։ Նա հայտարարում է եւ մեղադրում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը մի հանցանքի մեջ, որ նա կեղծ թղթեր է հրապարակում։ Դուք հասկանում եք, որքան դա լուրջ է։ Եւ իմ կարծիքով, ես ապշած եմ, ես մտածում եմ, որ իմ կարծիքով անմիջապես քննչական կոմիտեն, եւ այստեղից ես ուզում եմ հաղորդում այստեղ, բանավոր հաղորդում տալ, որ վերջապես քրեական գործ հարուցեք, վես ինչ է։ Ոնց կարող է մեկը կանգնի, ասի, որ դա սուտ է, եւ հրապարակավ է ասում, եւ լրագրողին եւ այլն։ Այո, ընդդիմադիրը խոսեցին, ապուշ բաներ գրեցին եւ այլն, մենք, բայց գիտենք, չէ, այդ մարդիկ հստակ սահման են գծել, նրանք թշնամություն են այսօր անում։ Երբ որ ես ասում եմ Հայաստանի մեջ կան, այո, ազգությամբ հայ, բայց ներքին թշնամիներ, սա իրականություն է։ Սա ագրեսիա չի, սա ատելության խոսք չէ, սա փաստի արձանագրումն է, որ Հայաստանում կան ներքին թշնամիներ, ովքեր ընդգծված ձևով գործում են։ Եվ սա շատ կարևոր է համարում, սիրելի ժողովուրդ, որ դուք բոլորդ ձեզ համար դա հստակ ընդգծեք, թե այսօրվա սպասվող ընտրություններում փաստորեն հարց է լուծվելու ապագայի, թե արդյոք Հայաստանը ունի հեռանկար, թե չունի։ Արդյոք Հայաստանը կշարունակի որպես անկախ ինքնիշխան պետականություն ունեցող երկիր մնալ, թե կդադարի։ Արդյոք Հայաստանը կհայտնվի Ռուսաստանի կազմում, արդյոք Հայաստանի վրա կհարձակվի Ռուսաստանը, ինչպես որ հարձակվեց տարիներ առաջ Ուկրաինայի վրա, թե ոչ։ Այս սրա մասին է խոսքը այսօրվա ընտրության, սպասվող ընտրությունների։ Եւ դրա համար անկախ ամենից, անկախ դրանից, թե մարդիկ այսօր գոհ են, թե մարդիկ դժգոհ են, անտիպաթիա ունեն, թե համակրանք, թե չգիտեմ, ունեն, համակրում են, թե հակառակը, հակակրանք ունեն, Նիկոլ Փաշինյանին եւ նրա քաղաքական թիմին, նրանք պարտավոր են ուղղակի ձայն տալ Քաղաքացիական պայմանագրի կուսակցությանը, որպեսզի նա նորից կազմի մեծամասնություն ազգային խորհրդարանում միայն մեկ նպատակով, որ այս իմ վերընշյալ թվարկած վտանգներից խուսափելու համար եւ այս կործանումից եւ փոսից Հայաստանը հանելու համար։ Սա է։ Ճշմարտությունը սա է։ Եւ այս ճշմարտությունից որևէ մեկս չեն կարող որևէ տեղ փախչել։ Որևէ մեկս չեն կարող փախչել։ Բայց այս ամենի խարույկը, կենտրոնը, սիրտը, չարության, հա, այս ոգևորությունը, չգիտեմ, ներշնչման աղբյուրը հանդիսանում է Մայր Աթորը բռնազավթված այդ փոքրիկ խմբակը, խունտա, ինչ ուզում եք անվանեք, գլխավորությամբ Տիրադավ Կտրիչ Ներսիսյանի եւ մի քանի տիրադավների։ Օրինակ Ասողիկ, Աստղիկ, չկուսակրոն, խաբեբա Աբեղան, որը ասում էր Գեղարդից ոչ մի մասունք չենք տվել նվեր։ Ում են տվել, գիտենք, Պոլտավչենկոին, անձամբ գիտեմ։ Ինչի գիտեմ, որովհետև Ռուսաստանում լավ բարեկամ ունեմ, ռուս է այդ մարդը, ինձ հետ լավ կապեր ունի։ Ինքը անձամբ ճանաչում է Պոլտավչենկոին։ Անձամբ ճանաչում է։ Ինքը նաև ռուս ուղղափառ եկեղեցու հետ կապ ունի։ Իմիջիայլոց մի անեկդոտը ձեզ պիտի պատմեմ, որ ապշեցուցիչ է, բայց քանի որ սա պատմել է Աթոսի կղզու մի վանական, սա ուզում եմ անպայման պատմել ձեզ ռուսերենով, բայց պիտի պատմեմ, որպեսզի գեղեցիկ ռուսերենով է հնչում, կներեք։ Ուրեմն Кирилл и Путин выходят из храма Христа Спасителя. Кирилл смотрит на купола, на кресты и говорит, извиняюсь, Путин смотрит на купола и на кресты и говорит Кириллу, Кириллу патриарху: «А может, он все-таки есть?» А Кирилл крестится, Кирилл патриарх, и говорит: «Не дай Бог». Այս անեկդոտը պատմել է Աթոսի կղզու վանականը։ Եվ գիտեք դա ինչ է։ Դա բոմբ է։ Արտացոլում է իրական տեսքը, իրական վիճակը, իրական հոգեվիճակը, իրական այն այս պետության, Ռուսաստանի Դաշնության հոգեվարքը, որ ապրում է այս երկիրը։ Եթե պատրիարքը խաչակնքվում է, ասում է Աստված ոչ անի, որ Աստված կա, ասում է Աստված ոչ անի։ Իսկ նախագահը Ռուսաստանի Դաշնության հայտարարում է, որ ինքը կասկածում է, բայց միաժամանակ վախ է ապրում, հա, որովհետև կարող է, եթե գոյություն ունի, լավ բաներ չի արել։ Հիմա այստեղ նույնն է, նույնն է։ Ընդդիմության այս ամբողջ կազմը, հա, այս լրիվ դաշտը եւ Կտրիչ Ներսիսյանը։ Սրանց պատկերը նույնն է, դրա համար են ձգտում, սիրում են այդ մարդկանց, այդ Ռուսաստանի իրենց այս անհոգևոր եւ անփարո վիճակը։ Այդ դրա համար են սիրում, որովհետև իրենց համար դա են ռուսի ասած как бальзам на душу, այս վիճակը։ Սիրելի ժողովուրդ, այս ամենից ինչ կարող ենք մենք ձեզ հետ եզրակացնել։ Իհարկե ես պարզ ասեմ ձեզ, ես շատ գոհ չեմ, որ այդքան երկարում է, եւ իհարկե թող փարատվեն իմ կասկածանքները, բայց ինձ թվում է, որ իշխանությունը ուզում է երկարաձգել, տաք պահելու այս հարցը, որ նախքան ընտրությունները, այսինքն ձգվի եւ լուծվի նախընտրական այս փաստորեն ուղղակի նախքան ընտրությունները տեղի ունենան։ Ինչը շատ վտանգավոր եմ ես գտնում, որովհետև այս մարդիկ քնած չեն, նրանք գործում են, սատանան գործում է, չի քնում։ Իրենք ամեն ինչ պիտի անեն, ամեն ինչ պիտի անեն խորտակելու համար Հայաստանը եւ հայ ժողովրդի ճակատագիրը կրկին անգամ խեղելու։ Մեկ անգամ խեղվեց ճիշտ 34 տարի առաջ, երբ որ անկախությունը պսևդո կեղծ հռչակվեց։ Իրականում չի հռչակվել ոչ մի բան։ Իրականում գնացին ստորագրեցին, հա, այսինքն կոդ էր, որ մտան նորից ռուսի տակ պառկեցին։ Իրականում դա է տեղի ունեցել։ Ուրեմն դրա համար իրենց բոլորի համար այս մարդն է շատ անհրաժեշտ։ Ես ի նկատի ունեմ ընդդիմադիր դաշտի համար։ Ես ի նկատի ունեմ Ռուսաստանի Դաշնության պետական բարձրաստիճան պաշտոնյաներից սկսած հատուկ ծառայությունների, ուրեմն այն գեներալներով վերջացած։ Իրենց համար օդ ու ջրի պես անհրաժեշտ է Կտրիչ Ներսիսյանի ֆակտորը։ Գիտեք ինչի համար, որտեվ ինքը անբարոյական է եւ իր դեմ ունեն կոմպրոմատներ։ Բայց այսօր նա է դե ֆակտո այս աթոռի վրա բազմած։ Անօրեն է բազմած։ Ես դրա համար եմ ասում, որ օրը մարդիկ վրիպեն, ասեն մենք ճանաչում ենք նախկինում իր ընդունած որոշումները, բայց հիմիկվանից չենք ընդունում, սա արդեն կշեղի եւ կփչացնի այդ գործընթացը։ Ոչ, Մենք բոլորս պիտի ձևակերպումը տանք ճիշտ, ինչ որ ասեցի, հիմա ուզում եմ վերջավորությամբ կրկնեմ։ Այո, մենք բոլորս պետք է ձեզ հետ միասին մեր դիրքորոշումը հայտնենք, որ Կտրիչ Ներսիսյանը, քանի որ կաթողիկոս չէ, ոչ թե հիմա չէ, նա կաթողիկոս չէր, նա խաբել է ժողովրդին։ Այո, նստել է կաթողիկոսական աթոռի վրա, Լուսավորչի աթոռը նա ուզուրպացրել է, նա ուզուրպատոր է։ Եվ քանի որ նա ուզուրպացրել է Գրիգոր Լուսավորչի սուրբ աթոռը, օգտագործել է իր կաթողիկոսի հանգամանքը, բայց ըստ էության եղել է սրիկա, ուխտադրուժ, խաբեբա, ահավասիկ այդ տիրադավը իր բոլոր որոշումներով հանդերձ պետք է ճանաչվի անվավեր, թե ինքը, թե իր ամբողջ այդ 27 տարիների, ամբողջ իր շրջանի գործունեությունը։ Եւ իր բոլոր որոշումները պետք է չեղարկվեն Հայաստանի Հանրապետության դատարանում։ Բոլոր։ Ոչ մեկին էլ նա կարգալույծ չի արել։ Ես ձեզ հայտարարում եմ, իր բոլոր կարգալուծությունները ապօրինի են, անվավեր են։ Իր բոլոր հեռացումները, բոլոր եղել են ոչ կանոնական, քմահաճ, իր, այսպես ասած, շիզոֆրենիայի կամ չգիտեմ ինչ տառապանքների երկու ճանապարհ նա ունի, կամ պիտի բանտը պառկի, կամ գժանոց պիտի իրեն տանեն։ Հասկանում եք, այս մարդը համ հանցագործ է, համ հիվանդ։ Հիմա թող Հայաստանի իշխանությունը եւ իրավապահները իրանք թող որոշեն։ Ինձ համար միևնույնն է, դուք կուղարկեք հոգեբուժարան Կտրիչ Ներսիսյան տիրադավին, թե բանտ կնստացնեք, բայց Մայր Աթոռը եւ Վեհարանը նա պիտի ազատի։ Վեհարանը վեհի։ Վեհարանում պետք է նստի վեհ անձնավորություն։ Վեհարանում պիտի նստի այն անձնավորությունը, որի աջը պիտի գնամ ես ուրախությամբ եւ սիրով համբուրեմ, որի հետ շփվելով ես պիտի հարստանամ, ես պիտի մաքրվեմ, ես պիտի օրհնվեմ, ես պիտի բժշկվեմ։ Այսա պիտի լինի։ Այլ ոչ թե տհաճություն լինի, զզվանք լինի եւ հակակրանք լինի, որտեղ պիղծ է։ Այսա ամենակարևոր արձանագրումն է։ Երկար ենք խոսում, իհարկե ամբողջ նյութերը չկարողացանք այսօր, սիրելիներ, ձեզ հետ ամփոփել։ Ես իհարկե կսպասեմ ձեր հարցերին, նաև կսպասեմ ձեր գրառումներին, ձեր լայքերին, այս ամենը անվճար է։ Շատ տարածեք, ես խնդրում եմ, որ բոլորը տարածեցեք, որպեսզի այս տեսանյութը նաև հասանելի դառնա տիրադավներին, գլխավորությամբ այն գերագույն տիրադավի, գլխավոր հրամանատարի այդ փոքրիկ խմբակի, Կտրիչ Ներսիսյան սատանայի։ Եւ կարճ աղոթքով ավարտենք։ Աջն արարչական, բազուկս փրկչական, Սուրբ Խաչը տերունական լինի ձեզ պահապան այսուհետև մինչև հավիտյան։ Ամեն։ Աստծո ողորմությունը, քաղցրությունը, սերը լինի մեր ժողովրդի վրա։ Թող Տերը պահապան լինի մեր երկրի իշխանություններին, եւ ես նաև կմաղթեմ մեր բոլոր հերոսներին ընկած վերջին ազատամարտում իրենց հոգիների փրկությանը, որը երեկ չէ առաջ օրը պետականորեն ամրագրվեց այդ օրը, եւ նույնիսկ այդ սրբապիղծ տիրադավ Կտրիչ Ներսիսյանը այդ տականքը չհարգեց, սրբապղծեց այդ օրը այդ կեղծ ժողովը գերագույնի գումարեց Կտրիչ տիրադավը եւ Գևորգ Սրբազանին փորձեց հայտարարել կարգազուրկ։ Երեկ էլ ազգային բանակը նշեց իր տոնը, նմանապես մեր բոլոր զինվորականներին մաղթում եմ, որ երկնային զորքերը պաշտպան լինեն իրենց, պահապան լինեն։ Վստահ եմ, որ շաբաթ օրը Սուրբ Սարգիս եկեղեցում, շատ եկեղեցիներ կան Սուրբ Սարգիս անունով, բայց ես համոզված եմ, որ բարձրաշնորհք Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը պետք է այդ օրը պատարագ մատուցի Սուրբ Սարգսում։ Ես հույսով եմ, որ երկրի իշխանություններն էլ պետք է մասնակցեն այս պատարագին, եւ կմաղթեմ, որ նաև Սուրբ Սարգիս զորավարը, 14 զինվորները եւ մյուս բոլոր զորավարները եւ զինվորները, որոնք երկնքին մեջ արդեն բարեխոս են կենդանի մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսին, որ բարեխոսեն հայ ազգային բանակի համար այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Փառք քեզ, Տեր Աստված մեր, Սուրբ Խաչի վս աղաչեցու քեզ, Տեր, զի սովա փրկեսցես մեզի մեղաց եւ կեցուցցես շնորհի ողորմության յուրո ամենակալ Տեր Աստված մեր, կեցցո ողորմեա։ Պահպանիչ եւ հույս հաւատացելոց Քրիստոս Աստված մեր, պահեա, պահպանեա եւ օրհնեա զազգս հայոց եւ զեկեղեցիս մեր հայաստանեաց, Հայաստանի Հանրապետությունսն եւ իշխանություններին եւ համայն հաւատացյալ ժողովրդին հայոց, ընթովանեալ Սուրբ եւ պատուական խաչի ոտքով ի խաղաղության, փրկեա եւ ազատեա յերևելի եւ աներևոյթ թշնամեաց, յամենայն վտանգից, հիւանդութեանց, նեղութեանց եւ փորձութեանց, արժանաւորեա գոհութեամբ փառաւորել զքեզ ընդ թոռիմն Սրբոյ Հոգւոյդ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Աջն արարչական, բազուկս փրկչական, Սուրբ Խաչը տերունական լինի ձեզ պահապան այսուհետև մինչև յաւիտեան։ Ամեն։ Խաղաղ գիշեր բոլորին, տարածեք, կհանդիպենք նորից, միշտ աշխատեք իմեջին օգնել, հետևել այդպես, որպեսզի չփակվի եւ մենք կապ ունենանք ձեզ հետ շփման մեջ մտնելու։ Ցտեսություն։